Գիտեիք արդյոք, որ մինչև 19-րդ դարը հայերենը համարվում էր ողջ մարդկության նախամայր լեզուն, իսկ լեզվաբանական հեղափոխական հայտնագործությունները հիմնավորեցին, որ հնդեվրոպական լեզուների և ժողովուրդների բնօրանը հենց հայկական լեռնաշխարհն է։ Պատմական աղբյուրները վկայում են, որ մինչև 19-րդ դարը հայագիտության մեջ անխտիր տիրապետում էր այն տեսակետը, ըստ որի մարդկությունը երկու անգամ Ադամի և Նոյի ժամանակ առաջացել է հենց Հայաստանում։ Համարվում էր, որ հայերը աշխարհի ամենահին, Աստծո կողմից արարված ընտրյալ ժողովուրդն են, իսկ հայերենը մարդկության միակ նախամայր լեզուն։ Սակայն 19-րդ դարի սկզբներին ծնունդ առավ պատմահամեմատական լեզվաբանությունը, և աշխարհի առաջադար գիտնականները սկսեցին փնտրել լեզուների ընդհանուր էվոլյուցիոն ակունքները։ Որպես կենդանի օրինակներ դիտարկենք մեր հնագույն մագաղատներն ու հազարամյակներ ապրած բարբառները, որոնք մինչ օրս անաղարտ կրում են այս պատմական հիշողությունը։ 1837 թվականին գերմանացի հանճարեղ գիտնական Հ. Պետերմանն ապացուցեց, որ հայերենը հնդեվրոպական լեզվաընտանիքի բացարձակապես ինքնուրույն և հնագույն ճյուղերից մեկն է։ Լեզուն պարզապես հաղորդակցման պարզունակ գործիք չէ, այն մեր ազգային անգիտակցականի կոդն է։ Ճանաչելով մեր խորքային արմատները, մենք ձեռք ենք բերում իրական հոգևոր ազատություն, ազատագրվում ենք օտարածին կարծրատիպերից և վերագտնում մեր ինքնությունը ժամանակի անվերջանալի հոսանքում։ Անպայման տարածեք այս տեսանյութը և անմիջապես պահպանեք այն, որպեսզի երբեք չմոռանաք մեր լեզվի իրական հզորությունը։